Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի այն զորամասում տեղի ունեցավ նորակոչիկների երդման հանդիսավոր արարողություն։ Միջոցառմանը ներկա էին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալ գեներալ-մայոր Արամ Հակոբյանը, սահմանապահ զորքերի հրամանատար գնդապետ Արման Մարալչյանը, Սահմանապահ զորքերի հրամանատարի տեղակալ գնդապետ Վահրամ Ալեքսանյանը, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության մարզային ստորաբաժանումների ներկայացուցիչներ եւ այլք։ Հանդիսավոր արարողությունը մեկնարկեց Հայաստանի Հանրապետության նոր ներքի հնչյուններով։ Արարողության ընթացքում անցկացվեց հանդիսավոր շեկերտ եւ նորակոչիկները կատարեցին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի օրհներգը։ Զորամասի շարահրապարակում մարտական դրոշի ներքո տեղի ունեցավ խորհրդանշական միջոցառման հիմնական արարողակարգային հատվածը՝ երդման հանդիսավոր արարողությունը։ Նորակոչիկներն ընթերցեցին զինվորական երդման տեքստը, հրամանատարների եւ ծնողների առաջ երդվեցին անմնացորդ նվիրումով, հպարտությամբ եւ անձնվիրաբար ծառայել հայրենիքին, պատվով պաշտպանել երկրի սահմանները, անվերապահորեն կատարել վերադասի հրամանները, հավաստիացնելով, որ ամեն ինչ անելու են պետական սահմանի անվտանգությունն ապահովելու համար։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի հրամանատար գնդապետ Արման Մարալչյանը հիշարժան օրվա կապակցությամբ շնորհավորելով նորակոչիկ զինծառայողներին, նրանց մաղթեց խաղաղ եւ անվտանգ ծառայություն։ Շնորհավորում եմ ձեզ այս առանձնահատուկ նշանակություն եւ խորհուրդ ունեցող օրվա կապակցությամբ։ Ցանկանում եմ ձեզ քաջ առողջություն, ամուր կամք, անամբ երկինք, բարի ծառայություն եւ բարի վերադարձ ձեր օջախներ։ Հանդիսավոր արարողության ավարտին սահմանապահ զորքերի ժամկետային զինծառայողները ցուցադրեցին հատուկ մարտավարական եւ ձեռնամարտի հնարքներ, իսկ կինոլոգիական կենտրոնը ծառայողական շներով վարժաձև էր՝ պայթուցիկ սարքի հայտնաբերում, փախուստի դիմաց սահմանախախտի վնասազերծում եւ ձերբակալում։ Հանդիսավոր երթի